Ողջույններս, սիրելի ընկերներ, հուսով եմ, որ դուք լավ եք։ Այսօրվա մեր վլոգը սկսում ենք Ալեքսի կարատեի պրիոմներով, այսպես ասած։ Շատ է ոգևորված այստեղ, որովհետև, ճիշտն ասած, ամուսինս հեռախոսով խոսում էր իր հին, շատ լավ, շատ մտերիմ, շատ բարի նախկին կոլեգաներից մեկի հետ, ում հետ նախկինում աշխատում էր Աբու Դաբիում, հիմա երկուսն էլ ավելի հեռու են, մյուս մեկը նահանգներում է, վերադարձել է իր երկիր, դե մենք էլ այստեղ Հնդկաստանում ենք այս պահին գտնվում։ Մի խոսքով հաճախակի չենք այդպես խոսում, բայց դե Ալեքսին այդպես շատ երկար ժամանակ էր, որ չէր տեսել, բայց մեր վլոգները հետևում է ու տեսել էր, որ դեղին գոտի ա ստացել։ Շնորհավորեց, իհարկե շատ ոգևորող խոսքեր ասեց և այդ ամենից էսպես ոգևորված ինքն էլ հավատացել է իր ուժին, որ ինքը արդեն շատ ուժեղ է և կարող է տուփը երկու մասի բաժանել այսպես հարվածով, փորձում է իր կատարած էլ այդ առաջադրանքը։ Այստեղ ես երկու բանով եմ շատ ուրախանում, որ Ալեքսը նախ հավատում է իր ուժերին, փորձում է մինչև վերջին, որ ասում ա, կաթիլը, ու վերջում բնականաբար ուրիշ տարբերակ ա գտնում, փորձում ա տարբերակներ գտնել, դա շատ կարևոր ա։ Ընդհանրապես մարդու համար շատ կարևոր ա, որպեսզի մարդը հավատա իր ուժերին ու ցանկացած նպատակ, գաղափար, որ ունի, հարկավոր ա, որպեսզի ինքը հետևի այդ նպատակին և ընթացքում ճիշտ ա կլինեն խոչընդոտներ, սակայն այդ խոչընդոտների համար կգտնվեն ճանապարհներ, որպեսզի կարողանա հաղթահարի ինքը, բայց դրա համար պետք ա ճանապարհի կեսից չհանձնվի և շարունակի իր պրպտումները ու համոզված եմ, որ վերջնական արդյունքին ինքը կհասնի։ Եկավ։ Եղբ ձեն եմ լսում, ասում եմ, տեսնես, էս ինչ ա ստեղ։ Էս ինչ ա։ Նկարահանում էլ են։ Կանայք են մենակ։ Հա։ Էս կարող ա համալսարանում են անում։ Օ, էս երևի համալսարանն ան, հա։ Կանայք Հնդկաստանում, կանանց ուժը Հնդկաստանում։ Դա ա իրանց էս միջոցառումը 3 օր շարունակ։ Օ, էս աղջիկը, օ, էս աղջիկը նույնիսկ կաբլուկներով ա։ Բրավո։ Ալեքսանդրը տանն է, ուրեմն մի բան բզբզում է։ Look, you see. Ափսեներն եմ լվանում, կանչել ա, սառնարանը ունի բանալու տեղ։ Մի արա, մի խաղա հետը իմ I տղա։ want to show you how to lock it. Ասում ա, ես քեզ արի ցույց տամ ոնց ա փակվում։ Դե ես պատկերացնում եմ, որ բանալիով փակվում ա, հետո բանալիով բացվում ա, ասում ա, սպասի, ես քեզ ուրիշ բան ասեմ։ Եթե դու Look, բանալի, it's not opening. Հա։ Բա ուր ա բանալին։ Լողա չկորցրա։ And it's moving the thing back. Հա։ And look what happened. Հա։ Because when we're Ուրեմն, doing this, ինչ է։ look what's happening. Հա։ Come Բանալիով, սովորաբար ամեն ինչ բանալիով, չէ, պետքա բացվի եւ փակվի։ Այո։ Ուրեմն, ասում ա, իսկ եթե բանալի չունես, նայ, այստեղից ոնց ես անում, ցույց տուր տեսնեմ։ Look. Ասում ա, Wait, նայ, ասում ա։ But first we should do it a little bit like this with your hand. Something long like another key. We should put it like this to hand it off. Մի քիչ եզրը հանում ա։ We pull it like this. Ասում ա, մատով հանում ես ու հետո փակում ես ու սառնարանը And փակվում ա։ We first put it like this. Yeah. This is hard. Բայց to do. բացելու համար պարտադիր բանալի ա հարկավոր լինելու։ But first we should not put it there. Հիմա We եթե can այտենց put it փակես, here and հա, tell բայց that եթե հիմա փակես, վերջ, հա, էլ կփակվի։ Ամեն ինչ, ինչ տեսնում ա, պետքա բզբզա, տեսնի, թե դա ոնց ա աշխատում։ Աչքս վախենում եմ, թե թարթեմ, մի բան անեմ, ինքը այնտեղ բզբզում է։ Էս ինչ ես արել երես հետ։ Խաչբառ էր լուծում, գրիչը երեսին ա քսել։ Look, I unlock it. Try to open. Հա, չի բացվում։ Now. Հիմա բացվում ա։ Հիմա դու ինձ խոստացիր, որ էլ այս բանալուն ձեռ չես տա, իմացար ոնց ա աշխատում։ Դիր տեղը ու գնա պիժամեդ փոխի, շորերդ հագի, որ գաս նախաճաշես։ I go Բայ։ down. Նական հագնվեցիր, պրազնիկ չես գնում, Ալեքս։ Արի գնա այդ շորերդ փոխի։ Բա այտենց գնում են դրսում խաղալու, արի դուրս արի։ Չէ, այտենց չէ, այ Ալեքս։ Ալեքս ջան, էս տոնական շորեր ա, բա լես գնա անի։ Հո հարսանիքդ չի, արի։ Բայ։ Տենց չեն գնում բակ, Ալեքս։ Պրազնիչնի շորերը հագել ա, գնացել ա շանա կերակրում ա։ Ձեր շունը, նայեք, ամանի մեջից ձեռքով խփեց, էն մի մասը դուրս եկավ, որ կեսը ինքը ուտի, կեսը ձագը։ Ու դիտմամբ արեց, որովհետև ինքը ձագն էր, չէ՞, ուտում։ Ինքն էլ եկավ, որ ուտի, ու որպեսզի երկուսով այդ փոքր ամանը կարողանան ուտել։ Շատ խելացի շուն ա, հա։ Հետաքրքիր ա կենդանիներին հետևելը, ի դեպ, հանգստացնող է։ Եկավ տուն անհամբեր, սպասում է իրեն։ Տեսնես ինչ ա պատմում Ալեքսս, սիրում ա, իրիկունները իջնում ա, ըս կնոջ հետ նստում ա, շներից են խոսում։ I only pet her if she comes to me. I never go over to her. Never. Երկրորդ օրն ա, այսպես տուն ենք սարքում, բայց այսօր ես չեմ հավաքել ու սպասել եմ, որ Ալեքսանդրս իրա բոլոր դիրեկտորական գործերը վերջացնի, գա ինքնուրույն հավաքի իրա սենյակը։ Ճիշտ ա, բալիկ ջան։ Հա։ Հավաքի։ I need another box. Արի վերցրու։ Դուրս արի, էդի հանի, արի վերցրու։ Մահճակալն էլ փոխեմ հիմա։ Սպասում եմ էս տուփերը հավաքել, որովհետև տուփերից այնքան, ասում ինչի ես էս տուփերը պահել, չգիտեմ, մտածում եմ, ասում եմ, կարող է պետք գա էլ տեղափոխության ժամանակ ինչ որ բաների։ Ամեն մեկը մի կոշիկ կա հագել պարոն Ալեքսանդրը, մոծակները կծել են, գնում ենք, գնդակն ա կորցրել, գնում ենք գնդակը մանգալ, հա, երկու գնդակ ա կորցրել, հիմա էլ գնդակ չունի որ խաղա։ Only one. Գնանք նայենք, ասում եմ, ինչ ես տարբեր կոշիկներ հագել, ասում է, այն մեկը, այն մեկն ա ցավեցնում, այս մեկն է կապուտն է դուրը գալիս է։ Սպիտակը չի ցավացնում, սպիտակը ազատ է, էլի։ I only have the wet one. Դու էլ ես գալիս գնդակ առնելու։ Չգտանք Ալեքսի գնդակը, չգիտեմ ինչ ա եղել։ I think this is a millipede, right? You don't? Գնանք մի հատ մեծ գնդակ վերցնենք, թող ֆուտբոլ խաղա։ Արի դե։ Սենց տարբեր կոշիկներով է գնալու ենք, հեսա կասեմ։ Մի վազի հեռու, Ալեքս ջան, արի ձեռքս բռնի։ Ստեղ փողոցը արդեն, արի ձեռս բռնի։ Մեզ ճանապարհում ա, որ մեզ ոչինչ չպատահի։ Արի ձեռս բռնի, բալես։ No. Few. Two. Mommy, two. Չէ, Only two. չէ, նույնիսկ մի հատ ոչ։ Two. No. Գնում ենք մենակ մի հատ գնդակ առնենք, գանք։ Դեռ խանութ չհասած արդեն շուկա ա սկսել ստեղ։ Այստեղ ջրի պիստոլետ ա տեսել, բնականաբար չի կարա հեռու մնա։ Հա։ Next time I will do. I know how. Դու ամեն ինչ գիտես։ Կա ինչ որ բան, որ դու չիմանաս, Ալեքս։ I know everything. Հա, գիտեմ։ Դու ամեն ինչ գիտես։ Սրանք փոքր էր, բայց այստեղ ֆուտբոլի գնդակներ ունեն։ Խնդրել եմ, որ փչեն։ Մենք չենք կարող փչենք էլի։ Անգամից փչեց տանենք։ Խանութից դուրս եկանք բնականաբար մի հատ ջրի պիստոլետով, ֆուտբոլի գնդակով և զրթու զիբիլիկներով։ Candy. Այս շենքը նաև բասեյն ունի, բայց օրինակ ոչ մի անգամ չեմ տեսել, որ օգտագործվի այսքան ժամանակ։ Երևի ով որ ուզում է, նախապես ասում է։ Գնում ես խաղաս, թե գնանք։ Where is the water from? Ստեղ էլ ջուր չկա, որ լցնեմ, բալես։ I will go there. Չէ, չէ, չէ։ Ճանապարհին Ջեսը զանգեց, մի երկու բան էլ ուզեց, հետ եկանք խանութ։ Բայց արդեն delivery ասեցի, որ delivery անեն էլի։ Այսքան որ մեծ, լավ մեծ, մի 7-8 հարկանի բնակելի շենք է, լիքը երեխեք կան էլի։ Այս ժամերին են բայց դուրս գալիս, մի քիչ շատ մութ որ լինի, արդեն տուն են գնում, բայց լավ է, ոնց որ իրանք իրանց համար կարող են էլի խաղան։ Մեր նման չի, մենք ոնց որ տանը մենակ ենք։ Ճիշտ է, կարանք գանք ստեղ, մի օրինակ գիտենք երեխեքը ստեղ են, չէ՞, հիմա կարա հետները խաղա։ Բայց օրվա ընթացքում շատ ա լինում, որ գալիս ենք, հասնում ենք, մեկ էլ ստեղ չեն լինում այդ երեխեքը։ Նորից հետ ենք գնում։ Այսօր կիրակի է, ժամը 6-ն է, 6-ի 7-ի կողմերն է։ Որ գնաց։ Աստեղ ջրի տեղն ա տեսել։ Պիստոլետը ջուր ա լցնում։ Կյանք կոշիկներդ ամեն անգամ նայում եմ, ոնց որ ուրիշ ոտեր լինեն, տարբեր կոշիկներով։ Հետո նայում եմ, չէ, իմ Ալեքսանդրն է, իր երկու ոտքերով։ Շատ արի կրեատիվ ես է։ Մամայիդ շատ։ Այստեղից կոկոսի հյութ, այս սրանք, տես մեկը գազավորված է, չիպս չես ներուզել, տարբեր վերցրել եմ։ Այս մյուսը բանանի չիպս է, այստեղ ինչեր ա վերցրել, այս մեկը Ալեքսն է այս կրուասանները վերցրել, իրանց դպրոցում չգիտեմ ով ա կերել։ Սա։ Այստեղից վաֆլիներ ա վերցրել, այս սրանք ինչեր են, այս ֆաջիտ բանա։ Սա։ Մորաղանի ինչ որ բաներ են, իրա ու Ջեսի համար ա վերցրել, ես այդ բաներ չեմ սիրում, գիտեք։ Այս գնդակն ա վերցրել, որ ֆուտբոլ խաղան երպետը, ու մեկ էլ դե պիստոլետի մասին իմացաք, ջրելու պիստոլետ։ Այլ մի հատ այս բանանի չիպսը բացենք, էլի։ Օ, սև պղպեղով էս կծուկ լո։ Չէ, շատ կծու չի։ Վատը չի ընդհանուր առմամբ, ոնց որ իսկական չիպս լինի, վրան սև պղպեղ արած ու աղ։ Ո՞րն ենք ընտրում։ Ո՞րն ենք ընտրում։ Այս Shoemaker-ը կարդանք։ No, let me choose. You know how we should choose? How we have to But by looking here, it's showing everything. Հոգնել ես։ Այսօր լիքը խաղացիր դրսում։ Վաղը լիքը դաս ունենք սովորելու։ Չէ՞։ Ո՞րն ենք ընտրում, կարդանք։ No, the Cinderella-ն։ The Elves and Shoemaker. This one. Red Riding Hood. Հա՞։ No. The The Wolf and the Seven Cats. 59. Let's see. Սիրուն ենք բացում, որ էջերը չմշտվեն մեր գրքի։ Տեսա։ The Wolf and the Seven Cats. A long time, Մի հատ էլ։ Long time ago, there a mom got her seven Had. Had seven little kids. She left them and Protected. Protect them for all Possible. Possible danger. One day she had to go out to get some food, so she called the kids and Warned. Warned them about a wolf. To be. To be careful. Տեսին կողմ թող։ But he also eating. He tinier than me and I am tinier than you. And the book is tinier than, wait, and the book is tinier than the monkey. And the pencil is tinier than the book. And this toy is bigger than the pencil. Արի դե ուր հասանք։ Բայց ուր հասանք։ Warned them. Warned them Can I go like No, this? սա, no, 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 էս իմ համար է։ Be careful and always.